հարգելի դեսպաններ, ուրախ եմ ձեզ հետ հանդիպելու այս առիթի համար։ Մեկ տարի է անցել մեր առաջին կառավարության ձևավորման օրից և պատե համարեցինք ձեզ հետ կիսվել մեր տպավորություններով այս մեկ տարվա արդյունքների, խնդիրների և մարտահրավերների վերաբերյալ։ Նախ կուզեի ասել, թե ինչպես եմ գնահատում անցած մեկ տարին։ Առաջինը կուզենայի անդրադառնալ խնդրին տնտեսական տեսակետից։ Առաջին խնդիրը, որ ունեցել ենք տնտեսական առումով, մակրոտնտեսական կայունության պահպանումն է և ոչ առանց դժվարությունների մենք այս խնդիրը կարողացանք լուծել, որովհետև նախորդ տարվա սեպտեմբերին, այսինքն հեղափոխությունից ընդամենը 3 ամիս անց մենք ռեցեսիոն շեմին մոտեցանք և տնտեսական իրավիճակը կարող էր լարվել, բայց բարեբախտաբար մեզ հաջողվեց հաղթահարել այդ նեգատիվ միտումները և այս տարվա առաջին երամսյակի տվյալներով մենք ունենք 7.1% համախառն ներքին արդյունքի աճ և պետք է ասեմ, որ թեև այս աճի ծավալը մեզ գոհացնում է, բայց մենք հասկանում ենք, որ տնտեսական հեղափոխության վիճակագրությունը մի փոքր ավելին է, առնվազն մենք պիտի փորձենք կարողանանք 2-3%-ով ավելացնել մեր տնտեսական աճի տեմպը։ Տնտեսության մեջ հետաքրքիր միտումներից կարող եմ առանձնացնել ստվերային տնտեսության կրճատումը։ Ըստ էության, նախորդ մեկ տարվա ընթացքում Հայաստանում հայտնվել է 51,000 նոր աշխատատեղ, դրանք այն աշխատատեղերն են, որոնք գործատուները իրենք են հայտարարագրել հարկային մարմիններում, այսինքն սրանք ոչ թե վերլուծության արդյունք են, ինչպես շատ հաճախ մեր քաղաքական մրցակիցները փորձեն անում ներկայացնել, այլ կոնկրետ գործատուների բիզնեսի կողմից հայտարարագրված ցուցանիշներ, որոնք նրանք ներկայացրել են հարկային մարմիններին, որը նրանց համար առաջացրել է հարկային պարտավորություններ։ Եվ մեր գնահատականն այն է, որ այս 51,000 աշխատատեղերի 1/5-ը նոր ստեղծված աշխատատեղերն են նախորդ տարվա ընթացքում։ Դա ստացվում է մոտավորապես 10,000 աշխատատեղ, ինչը կարծում եմ վատ ցուցանիշ չէ։ Հաջորդ ցուցանիշը, որի մասին ես կուզենայի նշել, պետական բյուջեի եկամտային մասի գերակատարումն է։ Մենք արդեն հայտարարել ենք, որ 62 միլիարդ առնվազն այս տարի գերակատարելու ենք պետական բյուջեն, դա մոտավորապես 130 միլիոն դոլար է, և այստեղ էլ մեզ, երբ որ ես առաջին անգամ այս մասին հայտարարեցի, ասվում էր նաև, որ դեռ տարին կավարտվի, կտեսնենք իրականություն կդառնա թե ոչ, բայց ես ուզում եմ ասել, որ մի փոքր խորամանկություն ենք մենք արել իրականում, և այդ թիվը մենք կունենանք արդեն հունիսին, գործնականում արդեն ունենք այդ թիվը, և կասկած չկա, որ մինչև տարեվերջ պետական բյուջեի գերակատարումը, գերակատարման ծավալները կլինեն շատ ավելի մեծ։ Հաջորդ ցուցանիշը, որ կուզենայի նշել, առևտրի ոլորտին է վերաբերվում։ Անցած տարվա մայիսից մինչև այս տարվա մայիսից մեր երկրում 84 միլիոն հաշվիչ դրամարկային կտրոն ավելի է տպվել, քան նախորդ տարի, ինչ նշանակում է, որ այսքան ավել գործարք տեղի է ունեցել և որը տեղի է ունեցել ոչ ստվերում, ինչը ապահովել է մեր հավելյալ բյուջետային եկամուտների մի զգալի մասը։ Ամենամեծ մարտահրավերը, որ մենք ունենք այսօր տնտեսությունում, դա իհարկե օտարերկրյա ներդրումներն են,
եւ մենք ամեն ինչ անում ենք օտարերկրյա ներդրումների համար, առավել գրավիչ դարձնելու համար մեր երկիրը, բայց կա նաեւ համոզմունք եւ գիտակցում, որ առանց իրապես անկախ դատական համակարգի մենք այս խնդիրը լիարժեք չենք լուծի, որովհետև ցանկացած ներդրող ուզում է իր ներդրումների ձեռքբերած սեփականության անվտանգություն։ Իսկ այդպիսի երաշխիք կարող է լինել միայն իրապես անկախ դատական համակարգը, ով ելնում է, հիմնում է օրենքների վրա և սուբյեկտիվ մոտեցումները բացառվում են։ Քաղաքական առումով մենք, ես երկու հիմնական խնդիր կնշեի կամ հաջողություն։ Առաջինն այն է, որ մենք քաղաքական առումով նույնպես կարողացել ենք ապահովել մեր երկրում կայունություն և բնականոն ժողովրդավարական զարգացումներ, և վերջո ունեցել ենք արտահերթ խորհրդարանական ընտրություններ, որոնք միջազգային հանրության կողմից գնահատվել են որպես ազատ, արդար, ժողովրդավարական և թափանցիկ, և դա շատ կարևոր ցուցանիշ է մեզ համար։ Այսպիսի բան մեր երկրում տեղի չէր ունեցել առնվազն խորհրդարանական ընտրությունների մասով։ Իհարկե, խորհրդարանական ընտրությունների հետ կապված կարող եմ ասել, որ ես ինքս հույս ունեի, որ խորհրդանում ներկայացված ուժերի թիվը շատ ավելի մեծ կլիներ, բայց մարդիկ ընտրեցին այնպես, ինչպես ընտրեցին, և կարծում եմ, որ այսօր էլ խորհրդանում ներկայացված է այն քաղաքական ներկապնակը, որը պետք է ներկայացված լիներ, և մենք միարժեքորեն համարում ենք սա մեր ամենամեծ ձեռքբերումը, քաղաքական ձեռքբերումը, որ մեզ հաջողվել է ազատ, արդար և ժողովրդավարական ընտրություն անել։ Ես դեռ շատ երկար ժամանակ առաջ և մի քանի անգամ ընդգծել եմ իմ ելույթներում, հոդվածներում, երբ դեռ ընդդիմադիր քաղաքական գործիչ էի, որ ընդհանրապես ժողովրդավարական իշխանության ամենամեծ առաքելությունը ոչ միայն ազատ, արդար ընտրություններով իշխանության հասնելն է, այլև ազատ, արդար ընտրություններով իշխանությունից հեռանալը։ Եվ այս առումով կարծում եմ, որ մենք որևէ կերպ չենք կարող և չենք շեղվի այս տեսլականից, որտեվ ես նախկինում էլ բազմիցս դա համարել եմ անձամբ իմ ամենամեծ քաղաքական առաքելությունը, թե ինչքան կտևի դա արդեն քաղաքական գործընթացների և ժողովրդի որոշելիքն է։ Արտաքին քաղաքական ասպարեզում կարող եմ ասել, որ մենք արտաքին քաղաքական ասպարեզում նույնպես մեզ հաջողվել է ապահովել կայունություն, մեր հարաբերությունները շարունակում են ռազմավարական բնույթ կրել Ռուսաստանի Դաշնության հետ, մենք Եվրասիական տնտեսական միության անդամ ենք, այժմ նախագահող երկիր, մեզ հաջողվեց ի վերջո որոշակի լուծումների հասնել նաև հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպությունում, և ես համարում եմ, որ Եվրասիական տնտեսական միությունում հապկում մեր հարաբերությունները զարգանում են բնականոն, Ռուսաստանի Դաշնության հետ մեր հարաբերությունները զարգանում են բնականոն, մեզ հաջողվեց նաև բնականոն զարգացնել մեր հարաբերությունները Եվրամիության հետ, և անցած տարի գործնականում հեղափոխությունից հետո ուժի մեջ մտավ համապարփակ և ընդլայնված գործընկերության մասին համաձայնագիրը, և մենք այդ համաձայնագրի վերաբերյալ արդեն ճանապարհային քարտեզը վերջնականացնելու փուլում ենք, և ըստ էության առաջիկա շաբաթների ընթացքում կվերջնականանա, և մենք այդ ուղղությամբ կաշխատենք։
մեր մյուս գործընկերների հետ մենք նույնպես բնականոն հարաբերություններ ենք հաստատել, մեսաջողվել է պահպանել և զարգացնել լավ մթնոլորտը մեր համիջական հարևան երկրների հետ, Իրանի հետ, Վրաստանի հետ. Մենք շատ լավ աշխատանքային մթնոլորտ ենք հաստատել Չինաստանի ժողովրդական հանրապետության հետ. Այս ընթացքում ֆրանկոֆոնիայի գագաթնաժողովն է տեղի ունեցել Հայաստանում, որը իսկապես հաջողություն էր և Հայաստանի Հանրապետության համար, և մեր կառավարության համար. Այս ընթացքում պաշտոնական այց եմ ունեցել Գերմանիայի Դաշնություն, աշխատանքային այցերով եղել եմ Ֆրանսիայում, իհարկե Բրյուսելում եմ եղել մի քանի առիթներով և հրախորդում, և կարծում եմ, որ բավականին լավ միջավայր և մթնոլորտ է ստեղծվել մեր հետագա հարաբերությունները զարգացնելու համար. Եվրասիան մրցանակում մենք բնականոն հարաբերություններ ենք զարգացնում նաև Միացյալ Նահանգների հետ. Վերջերս մեկնարկեց Միացյալ Նահանգների հետ ռազմավարական երկխոսությունը, և մենք հույս ունենք և համոզված ենք, որ լավ արդյունքներ կունենանք այդտեղ։ Իհարկե մեր այլ գործընկերների հետ նույնպես շատ ակտիվ հարաբերություններ ենք զարգացնում, և հույս ունենք նաև մեր բոլոր գործընկերների հետ, մենք շատ ակտիվ աշխատում ենք Միացյալ Արաբական Էմիրությունների հետ, Հնդկաստանի հետ, եվրոպական մեր գործընկերների հետ, և համոզված ենք, որ այս կառուցողական մթնոլորտը մեզ հնարավոր կլինի պահպանել։ Իհարկե այսօր մեր ամենամեծ ընթացիկ խնդիրը կապված է դատաիրավական համակարգի հետ, և գիտեք, որ վերջին շրջանում իրադարձություններ են տեղի ունեցել, և հիմա էլ կարծես թե շարունակում են տեղի ունենալ, և քաղաքական խնդիրը, որը կանգնած է կառավարության առաջ, վերջին մեկ տարվա ընթացքում անձամբ ես ստիպված եմ եղել անընդհատ բախվել մի քաղաքական իրողության հետ, որ մեր հանրային կարծիքը, մեր հանրությունը դատական բոլոր հնարավոր որոշումների պատասխանատվությունը դնում է կառավարության վրա, չնայած նրան, որ ես հստակ հայտարարել եմ, որ դատական գործընթացներին չեմ մասնակցում և որևէ մասնակցելու ցանկություն չունեմ, բայց վերջին մեկ տարվա ամենամեծ խնդիրը կապված է նրա հետ, որ մեր հանրությունը բացարձակապես բոլոր դատական որոշումների պատասխանատվությունը դնում է կառավարության վրա, և բացարձակապես բոլոր որոշումները մեկնաբանվում են որպես վարչապետի անձնական որոշումներ հանրության շրջանում, և սա նախկինից եկող շատ բարդ իներցիա է, և երբեմն կառավարությունը ստիպված է լինում ուղղակի բարձրաձայն տարանջատվել բոլոր այդ հնարավոր դատական որոշումներից, որովհետև վստահության որոշակի ճգնաժամի պրոբլեմ և խնդիր կարող է առաջանալ այդտեղ։ Եվ իհարկե այս փուլում մենք հույս ունենք, որ մեր գործընկերների, միջազգային գործընկերների հետ սերտորեն կհամագործակցենք Հայաստանում իրապես անկախ դատական համակարգ ունենալու համար, որովհետև շատ երկար ես վերլուծում էի, թե ինչն է այնուամենայնիվ այսպիսի վերաբերմունքի և այսպիսի հանրային ընկալման պատճառը, և ինձ համար պարզ էր, որ կա որոշակի դիսբալանս մեր այսօրվա ստեղծված իրավիճակում։ Այդ դիսբալանսը արտահայտվում է հետևյալում. այսօր ազգային ժողովը ներկայացնում է ժողովրդին և ժողովրդի ընտրությունը, այսինքն ազգային ժողովի պատգամավորները, կոնկրետ այդ անուններով մարդիկ, հիմա գտնվում են ազգային ժողովում մի պարզ պատճառով, որովհետև ժողովրդը քվեարկել է կոնկրետ այդ մարդկանց կողմից ներկայացվող քաղաքական ուժին։ Ես հիմա վարչապետ եմ մի պարզ պատճառով, որովհետև նախ որպես վարչապետի թեկնածու հանդես եմ եկել, և այն քաղաքական ուժը, որը
որին համասնական ցուցակը ես գլխավորել եմ, ստացել է ընտրողների բացարձակ մեծամասնությունը եւ ես այդ քվեի բերումով դարձել եմ վարչապետ։ Քաղաքական առումով նա հատկապես հեղափոխությունից հետո առաջարկում է մի պարս ազգ, իսկ Հայաստանի Հանրապետությունում ում է ներկայացնում դատական իշխանությունը, ումից է բխում այդ իշխանությունը, ում իշխանությունն է իրացնում Հայաստանում դատական իշխանությունը։ Սա ասում եմ, որովհետև Հայաստանի Սահմանադրության երկրորդ և ոչ փոփոխելի հոդվածում արձանագրված է հետևյալը, որ Հայաստանի Հանրապետությունում իշխանությունը պատկանում է ժողովրդին, ժողովրդը իր իշխանությունը իրացնում է ազատ ընտրությունների, հանրաքվեների, Սահմանադրությամբ նախատեսված պետական և տեղական ինքնակառավարման այլ մարմինների միջոցով։ Եվ այստեղ այս շարքի մեջ դատարանները պետական մարմիններն են Սահմանադրությամբ նախատեսված։ Եվ մեր Սահմանադրությունը հստակ գծագրում է, որ այդ պետական մարմինները պետք է ուղիղ կապ ունենան ժողովրդից, այսինքն պետք է ժողովրդի անունից գործելու մանդատ և լիազորություն ունենան։ Եվ պրոբլեմն այն է, որ ըստ էության վերջին մեկ տարվա քաղաքական իրողությունների բերումով մենք այդպիսի իրավիճակ չունենք, և այստեղից է, որ անընդհատ դատական որոշումները մեր հանրության շրջանում հուզումներ են առաջացնում, և հանրությունը պարզապես չի վստահում մեր դատական համակարգին, և սա ճգնաժամի շարունակական աղբյուր կարող է դառնալ, և ես համոզված եմ, որ եկել է ժամանակը այս խնդիրը լուծելու, բայց ես համոզված եմ նաև, որ չի կարելի վերարտադրել այն դատական նախկին համակարգը, որ մենք ունեցել ենք։ Ես երկար տարիներ այդ մասին գրել եմ, ելույթներ եմ ունեցել, ես նույնիսկ դատապարտվել եմ այդ դատական համակարգի կողմից, և իմ համոզմունքն այն է, որ Հայաստանի Հանրապետությունում տեղի ունեցած քաղաքական փոփոխությունները կլինեն բացարձակապես անիմաստ, եթե մենք չունենանք իրապես դատական համակարգ, որի որոշումները ընդհանրապես չմեկնաբանվեն, այսինքն որի որոշումները ուղղակի ընդունվի որպես որոշում, որը կայացրել է Հայաստանի Հանրապետության և նրա ժողովրդի անունից, և չի քննարկվում այդ որոշումը առնվազն բացի այն ընթացակարգերից, որ բողոքարկում և այլն և այլն, բայց մեծ հաշվով չկա այդ մտնոլորտը, թե ահա այսով ում վրա, երբ, ինչպես ազդեց, որ այս որոշումը կայացվի։ Եվ այս առումով, եթե Հայաստանում գործադիր իշխանությունը վայելում է ժողովրդի վստահությունը, օրենսդիր իշխանությունը վայելում է ժողովրդի վստահությունը, և եկել է ժամանակը, որպեսզի նաև դատական իշխանությունը վայելի ժողովրդի վստահությունը, ոչ թե դատական իշխանությունը վայելի կառավարության վստահությունը, այլ ժողովրդի վստահությունը, որովհետև եթե կառավարությունը օրինակ ուզենար այս մեկ տարվա ընթացքում, որ Հայաստանում լիներ իր համար վստահելի դատական համակարգ, այդ դատական համակարգը կար, և այսօր էլ կա, և կառավարությանը ոչ մի բան չի խանգարում այդ դատական համակարգը իր համար դարձնել վստահելի, մանավանդ որ այդ դատական համակարգը սովոր է աշխատել այդ պայմաններում, երբ կառավարության և դատական համակարգի միջև կա, այսպես ասած, փոխադարձ վստահություն, բայց մեզ համար այդ ճանապարհը անընդունելի է եղել և անընդունելի է, որովհետև դա դեմ է այն արժեքներին, որոնց վրա մենք հենվելով մենք Հայաստանում իրականացրել ենք այսպիսի փոփոխություններ, և մենք հույս ունենք, որ և համոզված ենք, որ մեզ կհաջողվի մեր միջազգային գործընկերների հետ սերտ համագործակցությամբ ձևավորել վստահելի դատական համակարգը։